մշակել։ Բոլորին թվում էր, թե շատ ենք կորցնելու, շատ ենք կորցնելու ու ամեն կորցնելուց հետո երգեր ենք օրինում, Ճիշտ եք ասում։ Ուշ է ալնում, ուշ։ Դրա համար մենք այսօր ձեզ հետ միասին ստենք, որովհետև ասում ենք չենք ուզում հետո փոշմանենք, չենք ուզում հետո ուշ եղնի։ Ու էլ եմ ասում, մարդիկ էդի արդեն հասկացել են ու հասկանալու են։ Ճիշտ եք ասում։ 18 թվից ի վեր հայ ազգը եղել է ողբի մեջ, լացի մեջ։ Ոչ մի լավ բան, ոչ մի ուրախություն, ոչ մի լիարժեք ծիծաղ ու ժպիտ ոչ մի հայի դեմքին չկա։ Բոլորի օջախներում ողբ է, բոլորի օջախներում սուգ է։ Ու վերջում մեզ անվանում են տերորիստ, այսինքն 5000 անմեղ երեխու գլուխը, որ ինքը տարավ, կերավ, տերորիստ չի ինքը, բայց երբ որ մենք ուզում ենք իրան նման թրքահպատակ իշխանությունը իրան ու իր խմբակին վթարենք այս երկրից, մենք դառնում ենք տերորիստ։ Ոչինչ, այդ դեպքում ես տերորիստ եմ, համաձայն եմ։ Ես Փաշօղլիների ու իր փոքրիկ խմբակի տերորիստն եմ։ Ես մեծ սիրով ցանկություն ունեմ իրանց վթարելու այս երկրից։ Թող ես լինեմ տերորիստ։